Փառքասուն, փառքասուն այս հրաշալի հնարավորության համար։ Իրականում Աստված շատ զարմանալի ձևով այցելություն էր անում այս օրերի մեջ, թե պատաններին իրանց ձևով, թե երիտասարդներին իրանց ձևով, մեր շատ մարդիկային, որոնք մեր անդամները, ծառայողները, երեկոյան ծառայություններին գալիս էին այցելության, այնպես որ մենք մյուս անգամ մեր ճամբարների այդ երեկոյան հանդիպումները բաց է բոլորի համար էլ, եթե իրականում դուք կարողանաք ժամանեք, մեծ սիրով մենք ձեզի կդիմավորենք, ու դուք կգա, կմասնակցեք ու կգնաք, չեք մնա, բայց կմասնակցեք։ Այնպես որ շատ լավ էր, որ ասենք եկեղեցուց մարդիկ կային, որ գալիս էին այդ օրերին, թեկուզ միացեն շրջում էին, մի հատ իրանց ներկայությունով մեզ օրհնում էին ու գնում էին, մենք ասես ճաշակի էինք ասո անգամ սերը իրանց միջոցով էլ, իրանց ներկայությունը նույնպես մեզի ինչ-որ լավ գույն էր հաղորդում, որ մենք կտրված մի հատ համակարգ չենք, որովհետև այս ծառայությունները կտրված համակարգ չեն, սրանք մեր սերումներն են, ու եթե եկեղեցու սերումներն են, մենք նշանակում է պետքա պաշտպանենք եկեղեցու սերունդը, և ամեն մի սերունդ պետքա պաշտպանված լինի մեր մեծերի կողմից, մենք մեծերս պետքա իրականում այնպես ուշադրություն ցույց տանք սերումներին, գիտեք ինչի համար, որովհետև ոչ թե մեզ է սպասում շատ լուրջ բաներ, իրանց է սպասում շատ լուրջ բաներ, այն ինչ որ մենք կարդում ենք հայտնության գրքի մեջ, վախենում ենք այսօր, մենք կարիք չունենք վախենալու, մեր երեխեքին պետք է լուրջ պատրաստենք, որովհետև իրանք են այդ ամենին հրաս տվելու, ու եթե իրանք այդ ամենին հանդիպեն ու նրանք զորություն չունենան մեր բաց թեմայի պատճառով, մենք ուղղակի կարելի ասել պարտության կմատնենք մեր երեխեքին։ Սիրելիներս, դրա համար սերունների համար կանգնելը շատ կարևոր է, ու չկա մի հատ ավելի մեծ կյանք, քան դու կարաս քո կյանքը դնես ուրիշների համար, ինչքան դու ապրում ես, քո վրա կենտրոնացած կյանքով մի ապրի, որովհետև ինչքան քո վրա կենտրոնացած լինես, այնքան դու կկորցնես կյանքի իմաստը, կկորցնես քո պիտանելիությունը։ Շատ անգամ մարդիկ գիտեք իրանց պիտանելությունը երբ են կորցնում, երբ որ իրանց վրա են կենտրոնացած, ու այդ ժամանակ, երբ որ մարդը իր վրա կենտրոնացած է, ինքը շատ անպիտան է իրան սկսում զգալ, ու այդ հողի վրա սկսում է փչացնել ուրիշներին, սկսում է վիրավորել, սկսում է կծել, սկսում է խանգարել, սկսում է քանդել, գիտեք ինչու, որովհետև իր վրա է կենտրոնացած, քո վրա ամեն մի կենտրոնացումը քեզ կործանարար ազդեցության մեջ է տանում, դրա համար Տեր ուզում է, որ քո հայացքը փոխես Հիսուսի վրա, ինչի մասին ես այսօր կխոսամ, խոսալու եմ փառաբանության ու գովաբանության մասին, որ մեր կյանքում ինչքան կարևոր դեր է խաղում, երբ որ մենք հասկանանք ինչ է նշանակում երկրպագել, ինչ է նշանակում փառաբանել, ինչ Աստված ուզում, որ դու իմանաս, երբ որ լսում ես փառաբանություն, երբ որ լսում ես գովաբանություն, դա նրա մասին է, նրա շուրջ է և նրա վրա կենտրոնացած թեմա է, ու երբ որ մենք հասկանանք, որ Աստված ինչքան հետաքրքրված է, որ մենք իրան բարձրացնենք, իրան փառավորենք, իրան մասին շատ խոսանք, իրան մեր մտքերի մեջ ամենաշատը իրան մասին մտածենք, այն ժամանակ շատ բաներ կփոխվի մեր կյանքում, մեր ամեն խնդիրները էլի գիտեք ինչ էից է առաջանում, երբ որ մենք մեր սրտում օտար բաների մասին ավելի շատ ենք մտածում, քան թե իրա մասին, երբ որ մենք սրտում, որովհետև քո ներքնաշխարհը ոչ մեկ չգիտի, քո գործերն են ցույց տալու, թե ինչի մասին ես դու մտածում ավելի շատ, քո ընթացքը ցույց է տալու, ինչքան դու կարող ես քո ներսում իրա մասին, իրա ճանաչողության մասին մտածես, ով ես Հիսուս, ինչի համար ես դու ես ամենը արի ինձ համար, ես ուզում եմ ես ամենը ճանաչեմ, դու կտեսնես ոնց է կյանքդ փոխվում, ոնց ես դու փոխվում, ոնց է իրավիճակները փոխվում, ամեն, ու գիտեք Աստծո նպատակը որն է, որ կանչում է ինձ ու քեզ փառաբանության ու գովասանքի մեջ, գովաբանության մեջ, երկրպագության մեջ, ինչի համար է Տերը կանչում, որտեվ դրա մեջ զորություն կա, դա ուղղակի երգերքել չի, դա ուղղակի ինչ-որ երաշտական համար չի, որ մենք կարանք անենք ու անցնենք գնանք, դա զորություն է, որ մթնոլորտի մեջ լրացնում է թշնամուն, սիրելիներ։ Դրա համար մենք տեսնում ենք այս աշխարհում, որ ամեն մի մարդ ինչ-որ մի բանի հետ հակում ունի, ճիշտ է, եթե սենց վերցնենք, ու Աստված ուզում է, որ ես ու դու կարողանանք մեր սրտի մեջ գովասանք բարձրացնենք, ես մի օր տիրոջը հարցրեցի դրա մասին, ասեցի, որն է պատճառը, որ մարդը կարա շուտ խոցվի, վիրավորվի, հիասթափվի, որն է պատճառը, ինձ այնքան հետաքրքիր է այս բանը, ինչի, որովհետև ես ուզում եմ իմ կյանքի մեջ այդ հաղթանակը վերցնեմ, ինչ-որ բաների հետ ու տեղից ելնելով ես հարցնում էի այդ բանը,
Մի հանդիպում ենք մարդկանց, որ մարդիկ այսպիսի բնավորություն կան, մարդիկ, որ իրանք շատ արագ մոռացության են մատնում, բայց հարցը չեն լուծում։ Կան մարդիկ, որ բանի տեղ չեն դնում, չեն էլ ուզում դրան անդրադառնան, դա փակ թեմա է իրանց համար, ոչ մի ձևով չեն ուզում այդ հարցը, հարցի հետ առնչվեն, որովհետև լուծված չի այդ հարցը, չեն ուզում ցավեր ու վերքեր ունենան իրանց սրտներում։ Մարդիկ էլ կան, շատ շուտ մոռանում են այդ ամենը, իրանք բեռների տակ չեն ապրում։ Մարդիկ էլ կան այդ էմոցիաներով տարապում են, տանջվում են օրերով, ամիսներով ու տարիներով։ Ու հարցը ծնվում ինչի համար։ Ու շատ անգամ այս հարցը միշտ բարձրացնում է տիրոջ առաջին։ Ու Տերը շատ պարզ ասեց, ասեց այն պահից, երբ որ Սատանան ինքը հպարտացավ, ո՞րն էր հպարտության հիմքը, ո՞րն էր այդ հիմքը։ Հիմքը սա էր, որ նա առաջ Աստծով էր տարված, հետո սկսեց իրանով տարվել։ Ամեն մի երևույթ քո կյանքի մեջ, որ տարված է քեզանով, դա Սատանայի մասին է տեղեկություն տալի, ոչ թե Աստծո մասին։ Ամեն մի բան քո կյանքում, երբ որ տարված է ուրիշներին բարձրացնելով, դա խոսում է Աստծո մասին եւ ոչ թե Սատանայի մասին։ Ու գիտեք ինքան հետաքրքիր, որ ինչը ինձ կպավ այդ հայտնությունից, երբ որ Տերը բացում էր։ Նա ասում էր, Սատանան, երբ որ եկավ Ադամին ու Եվային խաբելու, գիտեք ինչ արեց Սատանան։ Նա մի ճանապարհ գիտեր, ինչի պատճառով նա Աստծո ներկայությունից դուրս թռավ։ Իր վրա կենտրոնանալու պատճառով։ Ու մարդուն, երբ որ եկավ ինքը խափեց, ինքը մարդու ֆոկուսը ոչ թե Աստծո վրայից փոխեց իր վրա, այսինքն Սատանայի վրա, նա մարդու ֆոկուսը Աստծո վրայից փոխեց հենց մարդու վրա, ու էսի դարձավ մարդկանց անկման հիմքը, ու այս հողի վրա Սատանան սկսեց տիրապետել, կառավարել ամեն մեկի կյանքի վրա։ Ու իր ամենամեծագույն փափագներից մեկը, որ երբեք իր սրտից նա չի կորցրել, գիտեք էդի որնա, որ ինչ որ մեկը իրան երկրպագի։ Ու երբ որ դուք հանդիպեք մարդկանց, որ ուզում են, որ իրանց սաղ իրանց մասին մտածեն, դա Սատանայի գույնն է քո կյանքի մեջ ելնելու, ոչ թե Աստծո գույնը։ Դա անգամ քո գույնը չի, դա անգամ քո հետ կապ չունի, ինչքան դու ֆոկուսը քո վրա պահես, այդքանով Սատանան տիրապետելու է քո կյանքի վրա։ Ինչքան ֆոկուսը Աստծո վրա պահես, այնքան ինքը զրկվելու է քո վրա տիրապետություն ունենալուց։ Ու գիտեք զարմանալին հետո որնա, ու իր ամենալուրջ բաներից մեկը, որ բացվավ, իր մեծագույն բաղձանքներից մեկը, որ օրից մի օր բացվավ, երբ որ Սատանային Հիսուսին փորձում էր Սատանան, գիտեք ինչու էր կայանում։ Եթե դու ինձ երկրպագես, ես ամեն ինչ կտամ քեզ։ Եթե դու ինձ երկրպագես, ես ամեն ինչ կտամ քեզ։ Ու այդ օրը Հիսուսը շատ հստակ հակառակվավ, ինչպես գրված է. Ետ ինձ գնաս Սատանա, քո Տեր Աստծուն մենակ երկրպագես, ուրիշ ոչ մեկին։ Ու երբ որ Հիսուս այս բանը ասեց, նա հո գիտեր ինքը ով է։ Նա հո գիտեր, թե Աստված ով է։ Նա գիտեր այդ ամեն ինչը։ Նա ինչպես Ադամ, նա որոշում ուներ իր ներսում, ինչպես երկրորդ Ադամ, նա իր ֆոկուսը իր վրա երբեք մի ակնթարթ էլ չպահեց, նա ամբողջությամբ պատիվը տվեց հորը, նա մինչև վերջ հավատարիմ մնաց այն մեկին, ով որ իր վրա կենտրոնացած է։ Հիմա ես ուզում եմ, որ այս բանը քո սրտի մեջ միշտ քեզ հարց տաս, ու միշտ ականջի տողանես, ու միշտ քեզի այս հարցը բարձրացնես։ Եթե Աստված կենտրոնացած է քո վրա, ու նրա սերը կենտրոնացած է քո վրա, նրա բարիքը կենտրոնացած է դեպի քեզ, նրա երկինքը կենտրոնացած է դեպի քեզ, ինչքանով արդար է, որ դու էլ կենտրոնացած ես քո վրա։ Դա արդար չի, սիրելիներս, դա ուղիղ չի Աստծո առաջին։ Երբ որ ամբողջ երկինքը քո վրա կենտրոնացած է, քո բարեկամությունը քո վրա կենտրոնացած է, քո հարազատությունը քո վրա կենտրոնացած է, բայց դու էլ ես քո վրա կենտրոնացած, սա մեղք է, որի հեղինակը Սատանան է։ Սա իդի հենց այն մեղքն է, որ Սատանան արտադրեց ամեն մի մարդու կյանքի մեջ, այն օրվանից, երբ որ Աստծո վրա այս ֆոկուսը փոխեց սեպական եսի, էգոյի անձի վրա, այդ օրվանից պատկերացեք մարդու ներսում, այդ կռիվեթում է, ինչ չեն պատվում, ինչ չեն հարգում, ինչ չեն սիրում, ով քեզ խափեց, հազար մարդ կարամ ցույց տամ, որ քեզ սիրում են, եթե ճանաչում են։ Մի հատ բարեկամության մեջ մանգամ, վրաս կիմանամ, քանի հոգի են քեզ սիրում, հարազատության մեջ մանգամ, վրաս կիմանամ, քանի հոգի են քեզի պատվում,
Vreau să imanang. Eti imatsvum a. Duc pe că imanang. Inchi heta krivetum. Ko kovasanki ko parabanutyan dema tshnamu kriva. Vor du ko kyankum voshte asum parabanes, ail kes parabanes. Kezanov tarvatsnes, ko anzov tarvatsnes. U dra hamar yes esor uzumem, mi khani hetakskir skzbunkner zes batsatrem, yerkerpagutyan parabanutyan massin, inchpes eyin hryanere ankalum, haskanum, inch er irants het katarvum, yerfor nranz hamar amen ankam et parabanutyunu skzumer bartsranal. Uremen, ekik mi hetakskir քայլեր անենք այսօր իրար հետ փառաբանության մասին, գովաբանության մասին, որ եթե այս բաներ դու քո ներսում ֆիքսես, դու կսկսես էդի զարգացնել ու Աստուն ներկայությունը քո միջոցով սկսելու է երևացող դառնալ Հիսուսի անունով։ Ուրեմն պատկերացեք, երբ որ հրեաները նրանք փառաբանում են Աստուն կամ Աստված, որ իրան սկսեց այս փառաբանության մասին տեղեկություն բացել փոխհարաբերությունների պատճառով էր այդ ամբողջ փառաբանությունը արթնանում։ Փառաբանությունը առանց փոխհարաբերության փառաբանություն չի։ Եթե ես ասենք օրինակ երգ եմ երգում, փառաբանում եմ, բայց արանքում կամ հիմքում իմ փոխհարաբերությունը չկա, ես բաց թեմա ունեմ։ Փոխհարաբերությունը ամեն բանի հիմքում էր։ Երբ որ Աստված Աբրահամին այցելում էր, Աբրահամը ինչև գետին խոնարհություն էր անում, իր փառքը, իր երկրպագություն տալիս էր այդ մեկին, դա փոխհարաբերության հիմքի վրա էր կատարվում։ Դրա համար առաջի բառը, որ ուզում եմ դուք ուշադրություն դարձնեք, որ Աստվածաշնչի մեջ մենք հանդիպում ենք, մեր Աստվածաշնչերում հիմնականում եբրայերենից թարգմանված է ինչպես օրհնություն, ինչպես գովասանք, ինչպես փառաբանություն կամ երկրպագություն բառերն է թարգմանված, բայց իրանց մոտ ամեն մի բառը իր նշանակությունը ունեցող թեմա է ունեցել, որը բացում է այդ փառաբանության ճոխությունը։ Ուրեմն առաջի բառը դա հալել բառն էր, որը կոչվում էր օրհնեցեք Աստուն, նրա ով լինելու համար, նրա մեծության համար, նա կյանք տվող մեկն է, նա ինչպես աղբյուրը աղբյուրների, նրանից ամեն բան սկիզբ առնում, ու երբ որ իրան պատվեր էր գալիս օրհնեցեք, այդ հալել բառն է, որից դուս է եկել հալելույա բառը։ Պատկերացեք, այս հալել բառից դուս է եկել հալելույա բառը, ու այս հալել բառը նկարագրում էր, որ մենք կանչված ենք ամբողջ փառքը, պատիվը նրան բարձրացնելու, ինչի համար, ոչ թե նրա համար, թե ինքը ինչ արե մեզ համար, այլ նրա համար, թե ով է ինքը։ Նա արարիչ է, նա կյանքի հեղինակ է, նա փառքերի Աստված է, նա զորությունների Աստված է, նա երբեք չի սպառվում, նա կյանքի մեծագույն ձգտումն է ամեն մեկիս համար։ Ու երբ որ իրանց համար այս բառը բացվում էր ինչպես հալել, իրանց մոտ ինչ էր լինում, նրանք սկսում էին գովա կենտրոնանալ նրա ով լինելու վրա, թե ով է ինքը, նա կյանքի աղբյուրը, նրանք այսպես էին սկսում փառաբանել Աստուն։ Երբ որ դու փառաբանում ես Աստուն, դու միշտ այս գիտակցությունը պետք է պահես տեսադաշտում, թե ով է ինքը քո համար, ով է ինքը քո համար, ոչ միայն որ հաց է տալիս, ոչ միայն որ շոր է տալիս, ոչ միայն որ քո ֆինանսներն է հասցնում, ոչ միայն որ բժշկում է, դրանք սաղ հետևանք են այն ամենի, թե ով է ինքը, նա ամեն անգամ կբացի իրան, բայց նրա ով լինելը դա մի առեղծված այն բանա, որ դու երբեք չես կարող քո ամբողջ այս կարճաժամկետ կյանքի մեջ հասկանաս։ Մենք գիտենք, ունենք այսքան մի հատ փոքր կյանք, այսքան ընդամենը մի հատ կարճ կյանք ունենք, այս կետից այս կետը մենք անցնում ենք ու մահանում ենք ու վերջ, ու մեր սաղ կռիվները այս հատվածում ամենակ։ Մենք ստեղ ենք կռիվ տալիս, որ մեզ չեն հարգում, մենք ստեղ ենք կռիվ տալիս, որ մեզի սիրում են կամ չեն սիրում, մենք ստեղ ենք մեր անունի համար կռիվ տալիս, մենք ստեղ ենք մեկից նեղանում, մեկին վիրավորում, մեկից հարգանք ու պատիվ ընդունում, մեկին բարձրացում, մեկին քցում, սա կատարում ես կարճաժամկետ կյանքի մեջ, թող լինի 90 տարի։ Ու հետո ինչ է կատարում, սրանից հետո բացվում է մի ամբողջ հավիտենություն, որ ծերը չի երևալու, որ ծերը դու չես էլ իմանալու, այսի մի ամբողջ հավիտենության կյանք է բացվում, ու պատկերացեք, մարդու կյանք ես ամբողջ ես կարճաժամկետ բանի վրա, մի փոքր էլեմենտ ունի զարգացնելու, դա է ամենա քեզի պետք լինելու, որ զարգացնես, իրան ճանաչես ես կարճաժամկետ հատվածում, եթե ես կարճաժամկետ հատվածը մեկը բաց է թողում, ես ամբողջ հավիտենությունն է բաց թողում, իսկ մենք ամբողջ կռիվը տալիս ենք այս կարճաժամկետ կյանքի մեջ։ Այսօր Տերը գիտեք ինչ է ուզում, որ դու հասկանաս ով է, ում հետ դու գործ ունես, որ քո ներսից այդ հալելույան բարձրանա, հալելույան նշանակում է փառք Տիրոջը։ Եթե դու անարգում ես մարդուն, այդ կարճաժամկետ հատվածում ես անարգում, բայց մի ամբողջ հատված հավիտենության մեջ քաշելու ես դրա հետևանքը,
Հասկանում եք վտանգը որն է։ Եթե դու մեկի նսեմացնում ես այս կարճաժամկետ հատվածում, մի ամբողջ հավիտենության մեջ դու նսեմացված ես լնելու հավիտյան։ Եթե ես մի փոքր ժամանակը հատվածում դու մեկին դավաճանում ես, մեկին քցում ես, այդ նշանակում է, որ ամբողջ հավիտենության մեջ դու ուղղակի ապրելու ես դավաճանված, վնասված, կողոպտված։ Գիտեք ինչու՞, որովհետև այս կարճաժամկետ հատված Աստված քեզ տվել է, իրան երկրպագես, ճանաչես, փառաբանես, ու այդ քաղցրությունով ինչքան հնարավոր է նվիրյալ դառնաս։ Բայց չթողես այս հնարավորությունը։ Ու գիտեք, երբ որ իրանք սկսում էին այս բանը հանկարծ հասկանալ, դրանք ոչ թե մասսայական հասկացողություն էր, դրանք հանկարծ անհատներ էին հասկանում, հանկարծ անդամներ էին հասկանում, հանկարծ իշխանավորներ էին հասկանում, հանկարծ ռանշպար մարդիկ էին հասկանում, ու իրանց ներսում այդ փառաբանություն ծնվում էր, թե ով է ինքը։ Նրանք սկսում էին երկրպագել Տիրոջը, նրանք սկսում են փառաբանել, «Էս ինչ մեկն ես դու, էս ինչ հրաշալի մեկն ես դու, իմ խեղճ ու կրակ կյանքի մեջ ինչի վրա եմ ես կենտրոնացած, ինձ մի հատ պատիվ չտվեցին, այնինչ երկնքի ու երկրի արարիչը ամենամեծ պատիվն է քեզ սկուտեղի վրա ներկայացրել»։ Սա շատ ավելի լուրջ է, դրա համար մենք սկսում ենք հասկանալ, «Էս ինչ ես դու արե խաչի վրա մեր համար»։ Դա բացում է քո այդ փառաբանության ջրհորը, որ դու փառաբանես Աստծուն, որ փառաբանես իրան, ասես հալելույա։ Գիտեք, ես հալելույա բառից հետո, սրա մասին մենք կարող ենք կարդալ, դու կարաք ձեր մոտ նշեք, որ տանը կարդակ անպայման, երբ որ երկրորդ թագավորած 6-րդ գլուխում նկարագրված է, երբ որ ուխտի տապանակը բերվում էր Երուսաղեմ, Դավիթը ինչպես էր փառաբանում, իշխանավորները ինչպես էին փառաբանում, նրանք ցնծության, ոնց որ հանկարծ մի պահ իրանց վրա այդ հայտնության լույսը փրվել էր, ու իրանք հասկանում էին, թե էսի ով է, որ գալիս է մեր կյանքների մեջ, էսում տապանն է գալի մեր կյանքների մեջ, էսում ներկայությունն է գալի մեր քաղաքի մեջ, հանկարծ ամբողջ ժողովրդի վրա այդ ներկայությունը գալիս էր, նրանք գոռում էին շատ բարձր ձայներով, աղակում ու երկրպագում էին այն գիտակցությունից, թե ով է իրանց մեջ։ Երբ որ այդ ներկայությունը եկավ փղշտացիների հեթանոսների մեջ, նրանք էլ գոռացին այդ ներկայությունից։ Գիտեք ինչ, որովհետև մահներ եկե իրանց մեջ Աստուն ներկայության միջոցով։ Գիտեք ինչի, որովհետև հեթանոսներ էին, ու այդ ներկայությունը, որ եկավ իրանց մեջ, իրանք հանկարծ նկատեցին, սա բորոտ են դառնում, հիվանդ են դառնում, կողոպտվում են, մեծա, ոնց ասեմ, իրանց մսերը թափվում էր, իրանց հետ բաներ էր կատարվում, ինչից, այդ տապանից, որ եկել իրանց մեջ։ Նրանք էլ էին աղաղակում, բայց այդ սարսափի աղաղակներ, որ կորում են, ու հանկարծ այդ տապանը գալիս է հրյաների մեջ, ու իրանց հետ ինչա կատարում, նրանք ոչ թե սարսափի աղակներ էին բարձրացնում, նրանք ցնծության, անգամ Դավիթ թագավորը նենց էր դի ներկայացնում, որ իր շորերը իրանից դուրս էին գալի, գժիպես, այնպես էր պարում, ինչ տիտղոսներ, ինչ բաներ, եթե կանգնած ես ամենակարողի առաջ, ինչ տիտղոսներ, ինչ խեղճ ու կրակ զգացմունքներ, ինչ փոքր պատվի հարցեր, ամենը կարողի իրականությունն է բացում։ Այստեղ իրանց այս գիտակցությունը կարելի ասել վերցվում էր, այս այդ հալել բառն էր, որ երբ որ բացվում էր, այս հալել բառից դուս է գալի մեկ ուրիշ բառ, առաջին բառը այդ հալելույա բառն էր, իսկ երկրորդ բառը, որ այս բառից դուս է գալի, գիտեք որ բառն է, այդի տեհիլա բառն է, տեհիլա բառը այդ երկրորդ կարևոր բառն էր, որ իրանց մոտ բերում էր գիտակցություն ինքնաբուխ երկեցողության։ Այդտեղ սկսում էր ծնունդ առնել երկեցողությունը, ինչ որ բան էր սկսում կատարվել, ինքնաբուխ երկեցողություն, հլը բոլորը թող ասեն ինքնաբուխ երկեցողություն։ Կարանք մենք հիմա մի հատ երկեցողական ձայն ահանենք, պատկերացեք, եկել եք վոկալի դասի։ Սիրելի եկեղեցի, կարող ենք մի հատ կարճ փորձանենք, հլը պատկերացեք, դուք եկել եք վոկալի դասի, ինչ ենք անելու հիմա։ Հիմա մենք մեր շունչը, սենց մի փոքր, սենց ենք անելու, պահելու ենք, ու հետո ձայնով արտաշնչելու ենք, պատրաստեք, անենք միակ ընթարդ, բոլորս օ ենք կանչելու կամ ա ենք կանչելու, կարանք մի հատ վարժություն անենք, հիմա մենք շնչելու ենք ու արտաշնչելու ենք, արտաշնչելուց ձայնով, բայց հենց շնչում ես, մի կարճ շունչդ պահում ես, ու հետո արտաշնչում ես, բայց ձայնով, բոլորս միասին ենք անելու, միասին կարանք անենք, տղամարդիկ անելու եք իմ հետ միասին, ամոթ չզգաք, չասեք ես ինչ տարօրինակ տեղ եմ ընկնում,
Տերն է ուզում, որ դուք հիմա ազատվեք օտար բաներից։ Հենց հիմա, խնդրում եմ, հիմա շունչ ենք քաշում, պահում ենք ու արտաշնչում ենք։ Հրաշալի միաբանություն։ Միատ էլ անենք։ Դուրն է դեկա։ Հիմա ոյ ենք անելու։ Շնչում ենք, պահում ենք ու ոյով արտաշնչում ենք։ Հրաշալի երջախումբ աստեղ հավաքված։ Գիտեք, այս երկրորդ բառը, որ տեհիլա է կոչում, կոչում է ինքնաբուխ երգեցողություն, ուրախության, գիտակցության ձայներով, որ դու մահից փրկվել ես։ Այս դեպքը, հենց այս կոնկրետ այս փառաբանության տեսակը նկարագրված է Ելիցի 15-րդ գլխում, երբ որ 14-րդ գլխում իրանք Եգիպտոսից դուրս էին եկել, այդ կարմիր ծովով անցան, պատկերացեք, հլը մի պահ ուզում եմ պատկերացնենք, երբ որ կարմիր ծովով իրանք անցնում էին, այս կարմիր ծովը ճեղքեցին անցան, ու հանկարծ իրանց աչքերը ընկնում է հետ, ու իրանք տեսնում են, որ Եգիպտոսի սպառազինված զինվորները իրանց կարքերով, իրանց փորձառու զինվորներով հարձակվում են իրանց վրա։ Դուք պատկերացեք, երբ որ իրանք տեսան, իրանց սրտները սկսավ թպրտալ, ուղիղ են ձև, երբ որ դուք հանկարծ լսում եք, որ պատերազմ ալնելու։ Իրանք տեսնում են, որ վտանգ է գալի, ու այս վտանգ այնքան լուրջ է, որ սրտները ասես թպրտում է, ու իրանք արագ-արագ պետք է անցնեն այդ ճանապարհը, ու երբ որ իրանք արագ-արագ այդտեղից անցան, հետո այդ ջրերը փակվեցին, ու Եգիպտոսի ողջ զորքը կործանվավ։ Դուք պատկերացնում եք, էդի սաղ կատարվել է իրանց տեսադաշտի մեջ, իրանց աչքերի առաջին, ու հանկարծ դրանից հետո ինչ ալնում, Մովսեսը ինքնաբուխ երգա երգում։ Դա նկարագրված է 17-րդ գլխում, Մովսեսը սկսում է երգել, հետո էդի ինքան վարակիչ ալնում, ոնց որ մի պահ հասկանան, որ իրանք հեսա կմեռնեն, ու մեկ էլ փրկվում են։ Մենք փրկության մասին այս գիտակցությունով պետք է երգենք։ Երբ որ դու երգում ես, որ Տերը փրկել է քեզ, դու չպետք է, Տերը ինձ փրկեց մեղքից, Տերը ինձ փրկեց արյունով մաքրեց, սենց անջատված չպետք է, դա գիտակցությունն է, դու այս գիտակցության պետք է ամեն անգամ երգես, որ դու պետք է հիմա մեռնեիր ու հանկարծ քեզ փրկեցին, որ դու պետք է հիմա ոչնչանայիր, հանկարծ քեզ փրկեցին, այս այդ տեհիլա բառնա, որ իրանց մոտ այս տեհիլան արտահայտվում էր, ես պետք է մեռնեի։ Ես ամեն անգամ տեհիլա եմ երգում, երբ որ ինքնաթիռով շարժվում եմ։ Ես անընդհատ տեհիլա եմ երգում այս ժամանակ, նաման եթե ընկնես այդ բաներ, այդ լատոկների մեջ, այդ երկնային, երկնքի մեջ էլ բանից պարզվում է լատոկներ կա։ Ես միշտ զարմացած մնացել եմ, ասում եմ, ութել ինչ լատուկներ, չի տեղավորվում, բայց բանից պարզումա կա, ու գիտեք, ես տեհիլա եմ երգում, ասեմ Տերն է իմ պահապան, իմ զորությունն է, եվ որ այդ գիտակցությունը հանկարծ ուզում է քեզի վերցնի, դու տեհիլա ես երգում, այսինքն այս ինչ նշանակում, ինքնաբուխ երգեցողություն, որ դու կարաս մեռնես, բայց փրկվում ես, որ դու կարա իր կործ անված լինել, հանկարծ փրկվում ես, ու ես գիտեք, ես տեհիլան շատ եմ սիրում, գիտեք ինչի, որտև ամեն անգամ հիշում եմ, թե ես կարա իմ մեռած լինեի, ու ես փրկվել եմ ինչ-որ առեղծվածային ձևով, ու Հիսուսն այդ փրկության հեղինակը, որ իր հրեշտակին ուղարկել է, փրկել անձի բերել է այս օրվան, ես հանկարծ էդի, որ հիշում եմ, իմ մոտ տեհիլա է ծնվում, նոր երգ է ծնվում, ես ուզում եմ փառաբանեմ իրան, այս գիտակցությունից, որ ես պետք է մեռած լինեի, մի օր գիտեք ինչ հետաքրքիր բան եմ անում, խնդրեմ դաշնակ արստեղ ալնի, որ ինձ օգնի, նայք, մի օր ես դրեցի սենց մտածմունքի մեջ, աստու առաջ մտածում էի, ասում եմ Հիսուս, միտքս գիտեք ուր էր եթում, ես ոնց որ գնամ անցյալ, անցյալի մեջ ուրեմ հասե, ասում եմ իմ պապայիս մաման ցեղասպանության ժամանակ միակ փրկված երեխեն ա եղել իրանց ընտանիքից, 12 տարեկան երեխա ա եղել, սաղ 17 հոգանոց ընտանիքին վերացրել են,
Այդ երեխին վերցրել են մի քան երեխեքով ինչ որ մի փողոցներում ցիրուցան եղած, հավաքել է մի ինչ որ ֆրանսիական խումբ ու իրանց տանում են որ փողցնեն փրկեն ինչ անեն ու այդ պահին պատկերացեք հանկարծ երկու հատ եղբայր մեծ էլի փախ եղած վիճակով այդ բանին հանդիպում են ու իրանք տեսնում են այս աղջիկ երեխուն որ իրանց քրոջը շատ նման է բայց իրանց քուրը չի ուղղակի շատ նման է Ես տատիկին այդ սաղ երեխեքի միջից վերցում են, ասում են, «Էսի մեր քուրն է»։ Ուտենց վերցում են։ Հետո տեղեկությունն է, որ իրանք արդեն հեռանում են այդ բանից, իրանց վրա հարձակում են այդ երեխեքին էլ սաղին վերացնում են։ Ու ես էլ մտածում եմ այդ պատմությունը, որտեվ էդի պատմել են, ես տեղյակ չի, էդ իմ հոպարն է պատմել դրա մասին։ Ու երբ որ ինքը էսի պատմում էր բաներ անում, ես այդ պատմությունը դե գիտեմ։ Ու հետո ասում եմ, «Լավ, հետո այդ մարդը եկել է, Ստեղ Երևանում ինչ որ մանկատան երեխայա դար է, հետո մեծացել է, հետո ընտանիք են կազմել, հետո այդ տատիկը 4 երեխա ունեցել, դրանից հետո նենց հելել որ իրա ամուսինը գնացել է պատերազմ, ուտես զոհվել է երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ։ Ու նենց էլի մի հատ երիտասարդ տղա որ սիրահարվում է տատիկի վրա, որ իրանից մոտ արևես 15 տարի փոքր ալնում։ Էնպես է սիրահարվում, տատիկը շատ տեսքով գեղեցիկ շատ արիստոկրատ անձնավորություն է եղել գրագետ այդ ժամանակների համար ոնց որ որտենց գրագետ անձնավորությունն էր էդի ձեռբերում կարա լներ ու այս տատիկը սիրար տատիկի վրա սիրարումը առաջարկություն անում խիզախաբար ու իրար հետ ամուսնություն են ունենում որտեվ ինքը արդեն մահվան թուղթ ստացել էր իր ամուսնու հետ կապված ու իրանք պատկերացեք ամուսնանում են ու հետո նենց հալնում որ այդ պապիկի տան ժողովուրդը իրա ասենք ոնց որ կիսուր կեսրարը գիտեք ինչ են անում ինչ որ ձևով չեն կարողանում հարմարվեն այ այդ մեծ կտրվածքը հերիք չի մի 4 երեխա էլ գլխին չեն կարում հարմարվեն բայց արդեն այդ ժամանակ տատիկը ունեցած ալնում իրա 5-րդ երեխուն ու այդ իմ պապան ալնում ու պատկերացնում եք հետո նենց ալնում իրանք բաժանվում են իրարից Հետո այդ տղամարդը նորից փսակվում է, 4 տղա էլ ինքնա ունենում նորից։ Այս տատիկը մենակով մեծացնում է։ Ու այդ ժամանակատար հատվածում, որ պապաս ինքը լինում է 9-ից 10 տարեկան արդեն, իր մաման մահանում է։ Ու ես այս սաղ պատմությունները ասենց ոնց որ աստու առաջ ասենց ոնց որ անցկացնեն։ Ու մեկ էլ հետո գալիս է մեր օրերը, որ ես արդեն Հիսուսին ընդունել եմ։ Ասեմ, «Այ Աստված իմ, դու ուրեմն Ին տատիկին ընդեղից փրկել ես։ Հնարավորություն ես տվե, որ իմ պապան ծնվի։ Հնարավորություն ես տվե, որ ես ծնվեմ։ Որ դունձի գտնես ու փրկես, իմ հոտ տեհիլայա ծնվում է ժամանակ։ Դուք պետք է խորհեք ճիշտ, սիրելնես, այսի երկրպագության ծնունների մասին եմ խոսում, թե ոնց է ինքնաբուխ երկեր, էդի պրոստը սիրուն գույներ չեն, որ պատճառ են դառնում, որ մենք ինչ-որ մի բան գրենք, կամ ինչ-որ մի բան ստեղծենք, էդի տեհիլայ է գալիս, երբ որ դու գիտակցում ես, ինչ է տեղի ունեցել, հանկարծ ինչ է քո հետ կատարվել, ու ոնց է տեր եկել քեզի գտե, ու փրկե, ու բերե այսօրվա օրվա մեջ, որ դու իրան տեհիլայ երգես, Այսինքն ինքնաբուխ երկես ելնելով ինգիտակցությունից, որ դու կարայիր մեռածը ներ, բայց այսօր կենթանի ես, որ դու կարայիր անտեր չոբի շունը ներ, բայց այսօր դու որդե գրված զավակ ես, ես ինքան կարովորը, որ դու կարայիր բապշի ոտար, մի հատ մարդը ներ ոչ մեկին պետ չլինով, բայց այսօր ընդունված, սիրված, մեծ ընտանիքի մաս դարձած մարդ ես դարը, եսի գիտակցությունը, որ ծնումա երկրպագություն քո ներսում, են էլ ես տեհիլան, որ քո սիրտը երկա բխում, ոչ թե սովորած երկ, այլ գիտակցության երկ, ինքնաբուխ երկ, այս տեհիլան, այսպես մի հատ թեմա էր սիրելներս, Պատկերացնու եք ինչ ուժեղ է։ Այս էր կատարվում, երբ որ նրանք այդ մահվան բերանից դուս եկան ու հանկարծ տեսան, ոնց Աստված իրանց փրկեց, ու Մովսեսը երգում է. Զորավոր թշնամուց ինձ ազատեցիր, իմ կորուստից ինձ ազատեցիր, ամբողջ եգիպտացիների զորքը ջրերի մեջ խորտակեցիր, ինձ փրկություն շնորեցիր, նա խոսում է, ու հանկարծ ընդեղ պատկերացեք, Մարիամը, իր քուրը, որ մարգարեույի էր, հանկարծ թմբուկն է միանում, հանկարծ այդ թմբուկների այդ փոքր թմբ
թմբուկներ կային իրան ձերքերին։ Գիտես ինչ արնում, հանկարծ այս Մարիամ վերսումը սկսում է թմբուկներով փառաբանել, որ Տերը մեզ ազատեց մեր զորավոր թշնամիներից, ու հանկարծ էտի գիտեք վարակիչ ձևով մյուսներին ա վերսում, հազարավորներ սկսում էտի վերացնել այն ինչ որ նոր քիչ առաջ մենք իրար հետ արեցինք։ Հո, ու դուք պատկերացեք, եթե դա միլիոնավոր մարդիկ են, ու հանկարծ դա մի մարդու ձայնա դառնում, ուրախության, ցնծության երգա դառնում, դա այդ տեհիլնան էր, որ ցույց էր տալի, որ իրանք փրկվան։ Երբ որ դու խավարի մեջ նստած ես, երգելը չի գալի, լացըդ է գալի, բայց երբ որ դու գալիս ես լուսի մեջ, հանկարծ գիտակցությունդ, Տեր, ես ինչից ես դու ինձ փրկե, ես ինչից ես դու ինձ հանե, քո ներսում կյանքա, քո ներսում ես երկնա ծնվում։ Սաղմոս 22-ի 3-ում դրա մասին գրված է, որ Աստված բնակվում է իր ժողովրդի գովասանքի մեջ, իր ժողովրդի օրհնաբանության մեջ է բնակվում։ Այ, էդի գիտեք ինչա նշա, էդի հենց էդ տեհիլանա, որ ժողովուրդը գիտակցաբար օրհնաբանում է նրան, թե ոնց է Տեր իրանց փրկե, ու ուրախությունը լսում է իրանց սիրտը, նրանք դրանով են տարված, որ նրանք փրկության իրականության մեջ են հայտնվել։ Դրա համար մենք, երբ որ լսում ենք հաճախակի, որ մտածենք խաչի մասին, մտածենք խաչի վրա տեղի ունեցածին, խորեք սրա մասին, որ Պողոս ասում է, ես չեմ ուզում ձեր մեջ ուրիշ ոչ մի բան, ենել, միայն խաչված Հիսուսի մասին մտածմունքն է, որ ինձ գրավում է, որ ես էդ եմ ուզում փոխանցեմ, թե մենք ով ենք դառել, ինչ պետք է մեր հետ լներ, բայց ինչից է Տերը մեզ ազատել։ Ու էսի քո ներսում վերածվում է մի զարմանալի երգի ուրախության, վերածվում է մի զարմանալի փառաբանության, այդտեղ այդ բանը ինքնաբուխ երգեցողությունը սկսում է ակտիվանալ։ Մեկ ուրիշ հրեական բար, որը բացատրում է փառաբանությունը հրեաների մոտ, էդի գիտեք ինչա կոչվում, զեմերա կոչվում, զեմեր բարը, դա կոչվում է երաժշտական միջամտություն։ Հիմա Մարիամը ինքը զեմերա անում, ինքը ստեղ հիմա զեմերա անում, իրա նվագելը ներկայություն է բերում, իրա նվագելը Աստծո մթնոլորտն է ակտիվացնում, ինքը չի եկել ինձի օգնելու համար, է ինքը եկել Աստծո ներկայություն արձակելու համար, ես իրան չեմ կանչում ինձի օգնի, ես իրան կանչում եմ, որ Աստծո ներկայություն արարի, որ Աստծո ներկայության մթնոլորտ ազատագրի, դրա համար էսի կոչվում է զեմեր, էսի երաժշտական միջամտությունը, երբ որ մարդը երաժշտությունով սկսում է երկրպագել, երաժշտությամբ սկսում է ազատագրել Աստծո մթնոլորտը այդ ամբողջ տարածաշրջանի վրա։ Պատկերացնում եք, երբ որ էսի կատարվում է, Աստծո զորությունը սկսում է փոփոխություն բերել մարդկանց կյանքների մեջ։ Հայտնության 5-րդ գլխում, 8-րդ խոսքում գրված է, որ բոլոր այդ 24 քահանաները, նրանք իրանց ձեռքերում բան ունեին, քնար ունեին եւ բուրավար ունեին, որը աղոթքներով սուրբերի լցված էր, ու լցվում է, ու երբ որ էտի լցվում է, բոլորը սկսում էին զարմանալի փառաբանություն բարձրացնել։ Դրա համար քո աղոթքը եւ քո փառաբանությունը, նրանք երկուսը իրար հետ պետք կանեն։ Մենք քահանայական թագավորություն ենք, դու չես կարա մենակ ունենաս, ասենք, փառաբանությունը, որը կտրված է հաղորդակցությունից, հաղորդակցությունը դա քո աղոթքի կյանքն է, փառաբանությունը դա քո գիտակցության արտահայտումն է, քո արտացոլանքն է, ինչպես ես դու Աստծուն պատվում, բարձրացնում, գովասանում։ Դրա համար նրանց մի ձեռքում քնարներ, մի ձեռքում բուրավարներ, որ ասում է սուրբերի աղոթքով լցվում էր, ու հանկարծ ինձ ասում, որ երբ որ այդ սաղ փառաբանություն բարձրացումը, կարդացեք 5-րդ գլուխը, հենց այդ երևույթը, որ ասում են, արժան ես դու գառն Աստծո, որ բացես ես բոլոր գրքերը, բացես ես ամեն ինչը, ասում է ամբողջ երկնքի զորքը միանում էր իրանց հնչյուններով, միանում էր իրանց ձայներով, ու ասես մեկ ձայն էր հնչում, ու էդի ազատագրում էր Աստծո փառքի մթնոլորտը, որ բոլորը չէին կարողանում ոտքի վրա կանգնեին, բոլորը իրանց սակներն էին խոնարեցնում Աստծո առաջ, բոլոր իրանց սիրտն էին խոնարեցնում, մարդիկ գցվում էին Աստծո առաջ, ասես մարդիկ սենց հասկանային, ինչ մեկի հետ գործ ունեն, ու էդի ուղակի երգեցողություն չէր լինում, դա նաև երաժշտական կատարումներն էր, որ մարդիկ երաժշտության միջոցով սկսում էին Աստծուն փառաբանել։ Դրա համար մենք ունենք երաժշտության մեջ մի պահ, նկատած կլինեք, չէ՞, երբ որ ասենք փառաբանողներ փառաբանում են, հանկարծ երգիչները կանգնում են, մենակ երաժիշտներն են սկսում արտահայտվել։ Այս մշակույթը, այս աշխարհինը չի, այս մշակույթը Աստվածը տվե,
Eti hence zemerna vor yev vor yerajishnere sksumen artahaytvel mer karan yegpayre sksuma solo gitarov shat havesov partianer nvagel basist endeg udarnik endeg jutakahar endeg menk es chambar hnaravorutyun unetsan kanoni ov yerkerpagen inch haveser shat gegetsik er et mtnolorta yerashtakan michamtutyun u gitek es barra uni yekrord barner vor kochuma zamar Zemer, zamar. Zemer, yerashtakan michamtutyuna, nuyn armatits arachanna naev zamar barra, vor gitek inch anun? Inkh beruma astso thlpatogh uzhe, vor kez makri en otar banets, vor kezi negatsnumen. Ayt inch amar hankars tesmes, vor parabanutyan et yerashtutyan kam et yerkhi u et yerkerpagutyan pahin hankars du zgumes, vor du Ամեն անհանգստությունից ազատվում ես, ամեն տանջանքից ազատվում ես, ասես քեզանից ինչ որ մեկը ետում է ու հեռացնում է այն բաները, որ իրանից չի քո մեջ։ Ամեն օտար բանը գնում է քեզանից, էդի կատարվում է այդ մթնոլորտի մեջ։ Աստված այդպեսի ետող աշխատանքը անում, դա կոչվում է զեմեր կամ զամար, որ Աստված քո հետ հատուկ աշխատում է այդ մթնոլորտի մեջ երաշտության միջոցով։ Բարձր երաշտության միջոցով, մեղմ երաշտության միջոցով։ Բարձր երաշտությունը ինքը լրացնում է ճշնամու ձայնը, մեղմ երաշտությունը իր ներկայությունը ավելի է թանձրացնում քեզ համար։ Պատկերացնում եք, դա շատ-շատ զորավոր է։ Հենց Սաղմոս 47-ի 6-րդ խոսքում նկարագրված է դրա մասին, որ ասում է՝ «Երգեցեք մեր Աստծուն, երգեցեք մեր Աստծուն»։ Մեր թագավորին երգեցեք, սաղմոս ասեցեք, ուստեղ այդ սաղմոս բառը, որ ասում է սաղմոս ասեցեք, սաղմոս ասեցեք, դա հենց այդ զեմեր բառն է օգտագործվում, որը նկարագրում է երաշտությամբ սաղմոսեցեք, երաշտությամբ երգեք։ Ես հաճախակի զգում եմ, որ երբ որ երաժիշտ են գնում Աստծո ալիքի վրա ու սկսում են նվագել, իմ մոտ են այս տպավորությունը, ոնց որ ինքը խոսա երաշտության միջոցով, ինքը խոսա, ու այդ ժամանակ իմ ներսում էլ է երգ ծնվում, հենց այդ պահ, որովհետև ես խոսակցություն եմ լսում այդ երաժշտության ժամանակ, ու իմ ներսում այդ երգը կարող վերածվի լեզուներով աղոթքի, լեզուներով երկրպագության, դա շատ հիասքանչ է, սիրելիներ, ես այնքան կարևոր է, որ մենք ուղղակի գեղեցիկ բաներ չենք անում, մենք գեղեցիկի համար ենք անում, մենք գեղեցիկին ենք ուզում հայտնենք, մենք այդ Աստծո փառքն ենք ուզում հայտնենք։ Բոլոր այն մարդիկում անունը գեղեցիկը վրաս հասկանան իրանց մասին, չէ, չէ, կատակյա։ Ամեն դեպքում ձեր մասին էլ է։ Լավ, չորրորդ բառը ուզում եմ ձեր ուշադրության ներկայացնեմ։ Չորրորդ բառը գիտեք երկրպագության ակտ է, բարձրացրած ձեռքերով։ Երբ որ դու ձեռքդ բարձրացնում ես ու հանձնվում ես նրան, էսի զենքը նաև մյուս երկրպագության թեման, որ բարձրացված ձեռքերով, երբ որ ստեղի ծառայողներ ասում են, եկեք ձեռքերը բարձրացնենք, շատերը իրանց ներսում հակառակվում են այդ երևույթին։ Գիտեք ինչ չեք հակառակվում, որտեղ չեք հասկանում, որ դա պատահական գործողություն չի։ Մենք ուղղակի հավեսի համար չենք ասում ձեռքերը վեր բարձրացնեք, մենք քո հաղթանակի համար ենք այդ ասում, որ ձեռքերդ երբ որ դու բարձրացնում ես, դու հաղթանակը մինչև վերջ ես հասցնում, բայց երբ որ ձեռքերը չես բարձրացնում կամ հակառակում ես, կամ չես հասկանում ինչա կատարում, դու այդ ժամանակ ինչ ես անում, թողում ես, որ թշնամին իր հաղթանակը քո կյանքում իրականացնի։ Ու դրա լավագույն օրինակներից մեկը նկարագրված է Ելիս 17-րդ գլխում, երբ որ Մոսեսը իր ձեռքերը բարձրացրել էր, որ Հեսուն պատերազմը հաղթեր, գիտեք իր ձեռքերը հենց հոգնում էր, իշնում էր, Հեսուն պարտվում էր, հենց իր ձեռքերը նորից բարձրացնում էր, Հեսուն հաղթում էր, ու Ահարոնն ու Օվրը գալիս են իր կողքը կանգնում են, երկուսը բարձրացնում են այս ձեռքերը, ու էսի գիտեք ինչա նշանակում, էդի նշանակում է Իադա, Իադա, իրանց լեզվով Իադա, էդի հին եբրայերենով Իադա է կոչվում, էդ նշանակում է, որ ձեռքերը վեր պարզել ենքան ժամանակ, մինչև հաղթանակը տեղի ունենա, այդ նշանակում է, որ դու չես թուլացնում քեզ, քանի դեռ հաղթանակը չես վերցրել, այ քո փառաբանությունը այդպեսին պետք է լինի, քանի դու հաղթանակը չես վերցրել, ձեռքերդ մի թուլացրա, շարունակի բարձր պահել, շարունակի երկրպագել, որովհետև հաղթանակ կա քեզ համար, ու այդ հաղթանակը պետք է մինչև վերջ իրականություն դառնա, ամաղեկը չպետք է հաղթի քո կյանքում, դիվական մթնոլորտը չպետք է հաղթի քո կյանքում, քո սխալ մարմնավոր որոշումները չպետք է հաղթեն քո կյանքում, քո հին ապրելակերպը չպետք է հաղթի քո կյանքում, դու պատերազմ ունես հին բաների հետ, ու քո ձեռքերը պետք է բարձր պահես, մինչև այդ հին բաների հարցերը կոտրվեն քո կյանքից,
կոտրվեն քո ընտանիքի կյանքից, կոտրվեն քո անձնական մտածմունքի կյանքից։ Դրա համար մենք բարձրացած ձեռքերով պատերազմ ունենք, երբ որ մենք բարձրացնում ենք երկերի ժամանակ, փառաբանության ժամանակ, մենք ինչ ենք անում, մենք հրատարակում ենք պատերազմ, հաղթանակ, որ այդ հաղթանակը հասնի իր նպատակին։ Սիրեմս, այնքան զորավոր է։ Դրա համար մենք տեսնում ենք հինգտական, որ հրեաները փող էին հնչեցնում, ձայն էին հնչեցնում, երբ որ այդ ձայնը հնչում էր, Երիքովի պատերը անգամ դրա պատճառով վայր ընկան։ Պատկերացեք, նրանք աղաղակեցին այնքան, մինչև այդ պատերը վայր կընկնեին։ Նրանք աղաղակը չդադարեցին, մինչև այդ պատերը վայր չընկան։ Մինչև պատերը վայր չընկան, այն թոզդումանը չիջավ, իրանք չէին դադարում, նրանց աղաղակը վերցրել էր այդ ամբողջ տարածաշրջանը։ Մենք ինչ ենք անում, երբ որ մենք աղաղակում ենք, մենք մեր հաղթանակն ենք հրատարակում, որ մենք հաղթանակ ունենք իրավիճակների վրա, ու մենք դրա համար աղաղակում ենք, փառաբանում ենք, մենք մեր ձեռքերը բարձրացնում ենք։ Սա պատերազմի դիրքորոշում է, սիրելիներս, որ մեր համար պատերազմող Աստվածը Հեսուն, գործիքա, հրեշտակի կառույցա, խորհրդապատկերա, բայց երբ որ դու քո ձեռքերը բարձրացնում ես ու երկրպագում ես ու փառաբանում ես, հանկարծ Աստծո հաղթանակը սկսում է քո համար իրականություն դառնալ։ Դու մինչև վերջ ասես, կանխում ես ու կանգնեցնում ես թշնամու ողջ ծրագիրը քո դեմ ուղված։ Տեր, մենք շնորհակալություն ենք հայտնում։ Շատ զորավոր է, որ մենք պատահական չենք անում, ինչ որ անում ենք, սիրելիներ։ Ու վերջի վերջո, մյուս կարևոր բառը, որ շատ գեղեցիկ բառը իրանից ներկայացնում, դա տոդա բառն է, որ շատ չի տարբերվում չորրորդ բառից, ինչ որ ասեցի։ Սա նույնպես բարձրացված ձեռքերի դիրքորոշում է, բայց ավելի շատ շաղախված գոհության աղոթքով, գոհության երկրպագությամբ, այս ամենագեղեցիկ ու կարելի ասել փառաբանության ու գովաբանության ամբողջ էությունը այս բառի մեջ բացվում։ Սա կոչվում է տոդա։ Տոդա նշանակում է գոհության երկ-երկի, գոհացի ամեն ժամանակ Տիրոջից, որ նա երբեք քեզ մենակ չի թողում, որ նա երբեք քեզ առանց օգնության չի թողում, որ նա երբեք քեզ անտեսված չի պահում, նա երբեք քեզանց հեռու չի լինում։ Էդի գոհությունը ծնում, երբ որ էսի լցնում է քո սիրտը, քո ամբողջ ներքնաշխարը հալվում է, փոխվում է, դու արդեն քո վրա կենտրոնացած մարդ չես, դու իրանով տարված մարդ ես, այդ հենց համար էսի այս բառը ինքը հանդիսանում է ամբողջ փառաբանության երկրպագության էությունը, գոհությունը, էությունն է իմ ու քո կյանքի փառաբանության, իմ ու քո կյանքի երկրպագության։ Սա նույնպես բարձրացված ձեռքեր էին, որտեղ ավելի շատ արտահայտվում էր գոհության, այդ հաղթանակի արդյունքում տեղի ունեցած հետևանքը, որի պատճառով դու սկսում ես իրան գոհանալ։ Սիրելիներ, մենք ամեն ժամանակ ունենք այս պատիվը իրան տալու համար, մենք ամեն ժամանակ ունենք իրան գոհանալու և իրան բարձրացնելու մեր սրտերի մեջ։ Ինչու? Որովհետև նա հաղթել է, նա հաղթում է և դեռևս հաղթի մեր կյանքում։ Մենք էլ իրան նման ենք դառնում, մենք հաղթող ենք իրա պատճառով, մենք հաղթում ենք իրա պատճառով և մենք հաղթելու ենք իրա պատճառով։ Հալելույա! Սա ծնում է մեր մեջ գոհության այս իրականությունը։ Երբեք գոհության երգը առանց գիտակցության չի կարելի երգել։ Երբ որ դու մեկին շնորհակալություն ես հայտնում առանց այդ գիտակցությունը մեջը պահելու, դու կանես այդ ձևի համար։ Գիտեք, շատերս ձևի համար ենք անում, կուլտուրայի զոհ գնալով ենք անում, լավ, շնորհակալություն, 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 բայց գիտակցությունը չենք դնում դրա մեջ։ Հենց գիտակցությունը մեջնա, դա կյանք ազատագրում, հենց գիտակցությունը կորում է տեսադաշտից, դա մենակ մշակույթ է դառնում, կուլտուրա է դառնում, բայց ոչ թե կյանք փոխող ազդեցություն։ Իսկ գոհություն ինքը կյանք փոխող ազդեցություն է։ Երբ որ մենք գիտակցում ենք, սրտան շնորհակալ ենք դառնում, ինչ որ բան մթնոլորտի մեջ սկսում է փոխվել, դա այնքան զորավոր է։ Հալելույա Հիսուս, մենք շնորհակալություն ենք հայտնում քեզ։ Աստծո խոսքը ասում է, բոլոր իրան գոհության պատարակներ տվեք, գոհության, այդ իր փափագն է, որի մասին 50-րդ գլխում ասափը լավ ասում, նա ասում է, ես ձեզանից զոհ չեմ ուզում, որը առանց գոհության է, ես ձեզանից գոհություն եմ ուզում։ Երբ որ զոհ առանց գոհության է, ես էդի չեմ ուզում։ Ոմանք էլ վերցում են, ասում են, տեսեք, ստի գրված է, Աստված մեզան զոհ չի ուզում։ Չեն հասկանում, ինչ են խոսում։ Աստված չի ասում, ես ձեզան զոհ չեմ ուզում։ Ինքը ասում է, ես ձեզանից չեմ ուզում զոհ, որը առանց գոհության է։ Իսկ էդ ինչ է տալիս մեզ, որ եթե այդ էությունը մեջը չի, իմ զոհը ոչ մի օգուտ չի բերելու, իմ զոհով ոչ մի արդյունք չի բերելու, այդ ինչի համար ինքը ասում է, գոհություն եմ ուզում քեզանից։
Դիրգոհություն ամեն գործիդ մեջ, դիրգոհություն, ինքան զորավոր էր, որ մենք արդեն, որ վերջացնում ենք, այդ վերջի օրը արդեն դուս են գալի այդ բանից, մենք այդ պովրների հետ մի հատ լավ հնարավորություն էր իրանց օրհնելու, աղոթելու, ես իրանց կանչեցի, ասեցի, լսեք, դուք ամենակարևոր գործն եք անում, այս հյուրանոցի մեջ երևի ամենակարևոր մարդիկ դուք եք, որ կերակուրով ապահովում եք, որ մարդիկ հաջորդ անգամ էլի ուզենան գան ստեղ, որտեղ մարդիկ ոչ թե մենակ ինտերիերով են հիանում բան անում, այլ իրանք պետքա կերակուրով էլ հիանան, իսկ կերակուրը եթե վատ եղավ ամենաճոխ հյուրանոցում էլ, մարդիկ հաջորդ անգամ չեն էլ ուզենա գան, ինչքան էլ ուզումա ճոխ լինի, ու գիտեք ինքան հետաքրքիր է, ես իրանց կանչեցի, իրանց արժեքը բարձրացրեցի, հետո ասեցի, եկեք իրար ձեռքերը բռնենք միասին, գոհար ներկա էր, մենք իրար հետ աղոթեցինք, իրանց օրհնեցինք, ասում եմ, ինչ որ անում եք ուրախությամբ արեք, ինչ որ անում եք գոհությամբ արեք, որովհետև դրա միջոցով դուք գույն եք հաղորդում ձեր կերակուրին, կյանք եք հաղորդում, հավես եք հաղորդում, երբ որ դժվարությամբ եք անում, հոգնած եք անում, հիասթափված եք անում, դուք շատ շուտ շարքից դուրս կգաք, բայց եթե հազար ու մի հավեսով անեք, գոհությունով անեք, սիրով անեք, սրտանց անեք, դուք կյանք եք փոխանցելու, այնքան ուժեղ էր, հետո աղոթքի ժամանակ տիրոշ ներկայություն ուղղակի իջել էր իրանց վրա, նրանք հուզվել էին Աստծո ներկայությունից, վերաբերմունքից, այդ սիրո այդ բանից, գոհությունը դա զարմանալի մի երևույթ է, որ Աստված շատ ուժեղ բարձրացնում է, եւ վերջի բառը, որ ասեմ ու հետո մենք բարձանանք, վերջի բառը դա ծնկի վրա եկած երկրպագության ակտն է, որը կոչվում է բերախ, եբրայերենում, հին եբրայերենում, բերախ, բերախ բառը բացահայտում է, որ մարդը ինքը իր կյանքի մեջ ունի այս դիրքը երկրպագության Աստծո առաջ, ինքը իր ծածուկ տեղում այս երկրպագությունը անում ու երբեք այս ձևը չի փոխում, սա շատ խորը դիրքորոշում Աստծո առաջին, որ իրանք հասկանում են, որ իրանց ամբողջ օգնությունը տիրոջից է, ու իրանք ծնկների վրա, իրանք ցույց են տալի, որ ես ծնկների վրա կմնամ, եթե դու չխառնվես իմ իրավիճակին, իմ ծնկները չեն հաստատվի, եթե դու չխառնվես իմ իրավիճակին, ու էտի այն վիճակն էր, որ Դանիելն էր անում, պատկերացնում եք, երբ որ հրաման դուս եկավ իրա դեմ, որ իրան պետքա կանգնեցնեն, որ ինքը Աստծո չշփվի, ինքը իր սովորության համաձայն, ինքը գերության մեջ էր, գիտեք, ինքը գերության մեջ էր, ու գերության ժամանակ ինքը ամեն օր այս ձևը ուներ երկրպագության, այս հենց այն ձևն էր, որ ինքը ասում էր, ես մինչև վերջ այսենց եմ քեզի երկրպագելու, քանի դեռ գերությունից ես դուրս չեմ եկել, քանի դեռ այս ժողովուրդը գերությունից դուրս չի եկել, նա ամեն օր, ամեն առավոտ, կեսօրին և երեկոյան, երեք անգամ նա այս ձև էր իր աղոթքը անում, սովորության համաձայն, ու երբ որ օրենք դուս եկավ իրա դեմ, ինքը եկավ իր սենյակը, իր սովորության համաձայն, ծնկի եկավ, ձեռքերը բարձրացրեց ու սկսեց օրհնել տիրոջը, որ իր ամբողջ ապավինությունը ինքն է, ու իր պատճառով է, որ ինքը այս հարցից դուս է գալու հաղթանակով, ինքնա պատճառը լինելու, չկա ուրիշ պատճառ, որովհետև ամբողջ պետության օրենքը իրա դեմ է դուս գալի, թագավորը առանց հասկանալու մի հատ օրենք է ստեղծում, որ իր դեմ է դուս գալու, ու թագավորը չգիտի, որ այդ իր լավագույն ծառայողի դեմ է ուղված, ու պատկերացեք, երբ որ ինքը էտի անում է, այսրա պատճառով ինքը հայտնվում առյուծների գուբը, բայց ինքը չի զիջում ոչ մեկին, իր Աստծուն երբեք չի փոխում ոչ մեկի հետ, ինքը ասում է, դու ես լինելու իմ հարցի լուծումը այս իրավիճակի մեջ, ու ես օրհնում եմ քո անունով, մինչև որ այդ գերությունը կդադարի, ու այս ժողովուրդը գերությունից դուրս կգա, նա չկանգնես, նա չհրաժարվես, նա շարունակես մնալ այս ալիքի վրա, ու նա առյուծների գուբից հաղթանակով դուս է գալի, ինչու, որովհետև ես հենց այն բերախն է, որ տեղի է ունենում, ես հանձնվում եմ քեզ, ես քո առաջ եմ մենակ խոնարեցնում իմ ծունկը, ոչ մեկ ուրիշի առաջ, իմ ծունկը ոչ մեկ աշխարհի հասկացողության առաջ չի խոնարհելու, եթե կա մեկ ում առաջ, այդ իմ պրոբլեմները չեն, իմ պրոբլեմները չպետք է պատճառ դառնա, որ իմ ծնկները խոնարհվեն, կա մենակ մեկը, ու էդի անգամ իմ գերությունը չի, իմ թշնամիները չեն, դու ես իմ ծնկները մենակ քո առաջ կխոնարհվի, որտեղ խոսքը ասում է, մի օր բոլորի ծնկերը խոնարհվելու են նրա առաջ, ու նա էտի անում էր իր կենդանության ժամանակ, որ օրից մի օր կկանգնի նրա առաջ, ու ինքը ծնկների վրա կերկրպագի, ու ինքը հետպես էլ անելու է մինչև վերջ, ու փառք Աստծուն, որ մենք տեսնում ենք այս երկրպագության այս զարմանալի հասկացողությունները փառաբանության, որ մենք ուղղակի երգ չենք երգում,
Քո ամեն մի լսելը կարա երկրպագություն դառնա, քո ամեն մի խորհելը կարա երկրպագություն դառնա, ոնց ես դու քո ներսում հիմա մտածում, դա կարա երկրպագության վերածվի քո ներսում, ում մասին ես մտածում, մի գուցե կարաս քո ներսում մտածես, ահա քեզ հեշտ է կարեն ասելը, էդ էլ կարաս ասես, ախր դու չես իմանում ես ինչի միջով եմ անցնում, էդ էլ կարաս ասես, կարաս նաև ավելի անշնոր բաներ էլ ասես, կարճ կապի թողենք այդ հանգ մեր գործերին, Հավեսը չունեմ, ես հոգնել եմ սրանցից, ինքան տարբեր բաներ կարանք ասենք, բայց այդ ինձ չեք ասում, այդ այն մեկին եք ասում, որ ձեր ներքնաշխարհ բոլորից լավ գիտի, ու Տերը ուզում է, որ քո երկրպագությունը բարձրանա, փառաբանությունը բարձրանա այս գիտակցությամբ, որ ինքը ով է, որ քո երկրպագությունը բարձրանա, թե ինչից է ինքը քեզ փրկե, որ քո երկրպագությունը բարձրանա արարելով նոր բաներ, որ քո երկրպագությունը բարձրանա հանձնված վիճակով, որ պատերազմդ մինչև վերջ հաղթանակ ունենա, որ քո երկրպագությունը բարձրանա գոհության պատարակներով, որ երբեք էսի չկանգնի, որ դու երբեք չմոռանաս, թե ինքը ով է, ինչ արել քո համար, եւ վերջի վերջո, որ եթե կա մեկը, որի առաջ դու պետքա խոնարհվես, էդի քո ցավը չի, էդի քո հիվանդությունը չի, էդի քո խնդիրը չի, էդի քո դեմ եղած ուղված թշնամությունը չի, էդի քո դեմ դուրս եկած դժողքը չի, էդի մենակ ինքն է, այ իր առաջ թող քո ծնկները միշտ խոնարհվեն, որ իրան բարձրացնես, որ ինքը դառնա հենց լուծումը քո իրավիճակի, հենց քո հանգամանքի փոփոխության լուծումը։ Գիտեք, դրա մասին շատ հրաշալի նաև ասում է Եղիա Մարգարեն, երբ որ ինքը ծնկների վրա գալիս է ու սկսում է աղոթել, որ անձրևներ կան, ու ինքը այդ անձրևները ծնկների վրա է արարում, այսպես ասած, նա խնդրում է աղոթք անում ծնկների վրա, ու հանկարծ անձրևը ակտիվանում է, ու այդ անձրևը ողողում է այդ ամբողջ 3.5 տարի չորության մատնված տարածաշրջանը։ Չորություն իմ ու քո կյանքում մեղքի հետևանքով է, բայց օրհնություն իմ ու քո կյանքի հետևանքով խոնարհության հետևանքով է։ Երբ որ մենք խոնարհվում ենք աստծո առաջ, տիրոջ օրհնություն արձակվում է սիրելներս։ Դրա համար, երբ որ մենք փառաբանում ենք, երկրպագում ենք, մենք կյանք ենք ազատագրում, օրհնություն ենք ազատագրում, դա գեղեցիկ երգել չի, դա զարմանալի մեկ հոգու հետ գործ ունենալը, աստծո հետ նստել հլնելը, աստծուն բարձրացնելն է, աստծուն արձակելն է, այ թե ինչի համար մարդիկ կարան այդ ներկայության մեջ նաև բժշկվեն, ուղիղ այն ձև, ոնց որ սավուղը։ Շատ ավելի բաներ կարելի ասել, բայց այս մի քանի բաները ուզում էի ձեր տեսադաշտում պահեք, որ մեր երգելը, մեր փառաբանելը, նրանք ուղակի կատարումներ չեն, նրանք մեկի հետ կապ ունեն, ու այդ մեկին արտահայտելու այդ իրավիճակից, այդ գիտակցությունից, այդ հասկացողությունից է։ Հալելույա։ Ով ինչ-որ բան վերցեց իր համար։ Դուք տեսաք, որ ինչքան կարևոր բան է մեզ տրված իրան փառաբանելու կամ երկրպագելու։ Սա շատ-շատ զորավոր, սա քո հաղթանակն է, թող քո սրտի մեջ երգ ծնվի իր համար, թող քո սրտի մեջ գոհություն ծնվի իր համար, թող քո սիրտը չտարվի այն բաներով, որ քո աչքը տեսնում են, թող քո սիրտը տարված լինի այն բաներով, ինչ որ Հիսուս արել է ու Հիսուսը խոստացել է, թող սիրտը տարվի այդ բաներով, որ դու կարողանաս դառնաս այդ բաց անոթը ու միջոցով այդ կյանքը հորդելու այս աշխարհի մեջ Հիսուսի անունով։ Հալելույա։ Վերջի վերջո ավարտելու եմ ես խոսքս հետևյալ խոսքերով, որ թշնամին ամենաշատը մարդկանց կյանքում հենց կպնում է այս ոլորտին։ Ինքը գալիս է կպնում է քո պատկանելության և կպնում է քո երկրպագության օբյեկտին։ Ինչու՞, որովհետև քո այս ոլորտը լրացնում է թշնամուն։ Եթե իրան հաջողվի քեզ լրացնի, ուրեմն կլրացնի աստծո ձայնը քո միջոցով։ Եթե իրան հաջողվի քեզ լրացնի, ինքը կլրացնի նաև աստծո կյանքը քո միջոցով։ Ինքը չի կարան ընդհանուր ձևով լրացնի, որովհետև ոչ մեկ չի կարա աստծո առաջ կանգնի ու աստծո ձայնը լրացնի, բայց ինքը քո մեջ ու քո միջոցով կարա լրացնի։ Այստեղ է, որ դու տեղ չես տալի թշնամուն, երբ որ իրան բարձրացնում ես գողության պատարակներով, ցնծության ձայներով։ Հալելույա։ Եկեք բարձրանանք, փառաբանողներ, խնդրեմ, որ դուք գաք, եկեք բարձրանանք։ Հիսուս այստեղ է, Հիսուս այստեղ է։ Շատ զորավոր է, որ մենք հաճախակի մտածենք, որտեղ էինք ու որտեղ ենք հասել։ Շատ լավ է, որ մենք հիշենք,
որ Աստված ինքը մեզ գտավ, ու ինչքան հիշում ես, այնքան սիրտդ գոհությունով լցվում է, շատ լավ է, որ ճիշտ ժամանակին Տերը քեզ գտել է, եթե Տերը քեզ գտած չներ, մի հատ մտածի քո հետ ինչ էր լնելու, քո հետ բոլոր դժբախտությունների կամ խնդիրների մտնոլորտի մեջ, եթե Տերը չներ այն միակը, որ քեզ ճիշտ ժամանակին գտել է, դու կարող ես միգուցե այսօր խելագարված լինեիր, քեզ վերացրած լինեիր, կործանված լինեիր, միգուցե բավշե չգիտեմ ով կդառնայիր. Մենք պետք է միշտ հիշենք, ինչ լավ է, որ Տեր եկել է իմ կյանքում. Եթե Տերը չլներ իմ կյանքում այս իրավիճակի մեջ, ես կորած էի։ Ու ասում ես, Տեր, ինչ լավ է, որ դու իմ հետ ես եղել այս իրավիճակի մեջ։ Ինչ լավ է, որ դու իմ հետ ես եղել այս իրավիճակի մեջ։ Ինչ լավ է, որ դու իմ հետ ես եղել այս մի իրավիճակի մեջ։ Թեկուզ ես չեմ իմացել դրա մասին, բայց ինչ լավ է, որ դու իմ մեջ ես ու իմ հետ ես։ Թող իմ սիրտը այս գիտակցության մեջ լինի, այս երկրպագության մեջ լինի։ Եկեք բարձրացնենք մեր ձեռքերը։ Հիմա որ դու բարձրացնես քո ձեռքերը, արդեն դու կիմանաս ինչի համար ես բարձրացնում, ամեն։ Դու բարձրացնում ես, որովհետև դու պատերազմ ունես, որ պետքա մինչև վերջ հաղթանակը լինի։ Դու բարձրացնում ես քո ձեռքերը, որովհետև դու գոհության երկ ունես, որ պետքա երբեք չլռի։ Դու խոնարհվում ես ծնկների վրա գալով քո ծածուկ տեղը, որովհետև դու հասկանում ես, ոչ մի բանի առաջ իմ ծնկները չպետքա խոնարհվի բացի Աստծո առաջ։ Որտեվ եթե ես խոնարհվեմ մեղքի առաջ, նշանակում է, որ մեղքը իմ Աստվածն է։ Եթե ես խոնարհվեմ իմ հոգսերի առաջ, ուրեմն հոգսերն է իմ Աստված։ Բայց եթե ես խոնարհվում եմ քո առաջ, Տեր, ուրեմն քեզանից ջոկ մեկը չկա, ու դու էլ իմ օգնությունը կլնես ամեն իրավիճակի մեջ։ Օ Սուրբ Աստված, մենք շնորհակալություն ենք հայտնում այս հրաշալի մտնոլորտի համար, որ դու հիմաստե ապահովել ես եւ մեր սրտերի երևույթը գրավել ես, որ մենք իրականում քեզ երկրպագենք, գիտակցենք, թե դու ինչից ես մեզ ազատել, ինչ զարմանալի փրկության գույներով ես լցրել մեզ, ով էինք մենք առանց քեզ, ինչ լավ է, որ դու գտել ես մեզ, ինչ լավ է, որ դու այստեղ յուրաքանչյուրն և նրանք էլ, ովքեր այսօր ստեղ չեն, նրանց նույնպես դու գտել ես և նրանց բարձրացնում ես, Տեր, մենք այսօր աղոթում ենք ու խնդրում ենք, թող այդ փրկության իրականությունով ողողվի ողջ եկեղեցին, ողողվի մեր ընտանիքները, թող այդ փրկության իրականությամբ, այդ փրկության երգերով, այդ ցնծության ձայներով լցվի ամեն մի Աստծո զավակի տունը, այս երգի ես քաղաքը փրկության երկերով լցվի եւ ոչ թե քննադատության տրտունջի մեղադրանքների բամբասանքների այդ երևույթներով։ Օ Սուրբ Աստված, թող կյանքը քո զավակներից արթնանա, թող կյանքը բխի քո զավակների միջոցով Հիսուսի զորավորանով։ Մենք այսօր ազատագրում ենք քո երկնքի միջամտությունը ամեն մի զավակի համար, ամեն մի տան համար Հիսուսի անով եւ բոլոր նրանք անգամ որ մեզ նայում են, մենք այսօր աղոթում ենք յուրաքանչյուրի համար, որ քո փրկության իրականությունով լցվի այդ տները, Տեր, որ փրկության զորությունը լսնի այդ տները, նրանք ովքեր երկրպագում են ու փառաբանում են, որ նրանք իրականում գիտակցեն, որ իրանք մեռած են ու կենթանացել են, որ նրանք գիտակցեն, որ նրանց հաղթանակները կարող մինչև վերջ լինի, երբ որ իրանց փառաբանության ձայնը չի լռում, որ նրանք գիտակցեն, որ երբ որ նրանք փառաբանում են ու գոհանում են քո փրկության համար, ապա շղթաները կարան վայր ընկնեն, դռները կարան բացվեն, կապանքները կարան վայր ընկնեն, հիվանդությունները կարան խոնարհվեն, ո Սուրբ Աստված, պատասխանները կարան գան։ Մենք այսօր ազատագրում ենք, թող այդ օգնությունը բարձրանա ամեն մեկի համար, այստեղ գտնվող մեզ դիտողների կյանքում Հիսուսի զորավորանով։ Քո խոսքը ասում է, որ կանչի քո անունը նա փրկություն կունենա։ Տեր, մենք կանչում ենք քո անունը, Հիսուս, մենք կանչում ենք քո անունը, փրկությունը թող լցնի ամեն մեկի սիրտը, ով կանչում ա քեզ, թող փրկություն ձեռք բերի իր սրտի մեջ, թող կյանք ձեռք բերի իր սրտի մեջ, թող օրհնություն ձեռք բերի իր սրտի մեջ, թող քո իրականությունը ձեռք բերի իր ընթացքի մեջ, Հիսուսի զորավորանով, սիրում ենք քեզ, օրհնում ենք քեզ, ո Սուրբ Աստված, եւ երբ որ քո ժողովուրդը բարձրացնում է իր ձայնը, քեզ փառաբանում ա, գովերգում ա, անգամ քո բժշկության հոսքը, քո գահից հորդում ամեն մեկի կյանքի մեջ եւ ամեն ցավ, ամեն մի տարապանք, ամեն մի վիշտ վերցվում է յուրաքանչյուրի կյանքից։ Դու այն Աստվածն ես, որ քո ներկայությամբ եւ քո իրականությամբ դու ետում ես մեր սրտերի մեջ եղած ամեն օտար բաները եւ մեզ ավելի պատղաբեր ես դարձնում, խիզախու համարձակ ես դարձնում քեզ փարաբանելու մեջ եւ քո անունը տանելով ամեն ուրեք։ Օրհնում ենք քեզ, փարաբանում ենք քեզ, գովաբանում ենք քեզ ու շնորհակալություն ենք հայտնում, որ մեզ մասնակից ես դարձրե սուրբերի վիճակին լույսի մեջ, օրհնություն պատիվ ու գովասան քեզ Հայր, որ երկնքում ես, թող քո անունը փառավորվի, սուրբ լինի մեր սրտերի մեջ, թող քո կամքը հաստատվի ամեն մի զավակի մեջ, թող քո այդ իրականությունը բացվի, երկնքի իրականությունը բացվի ամեն մի տան մեջ, թող ամեն մեկի հացը, թե հոգևոր, թե ֆիզիկական, արձակվի այսօր յուրաքանչյուրի համար, եւ ամեն մի հարաբերություն հաշտության մեջ գա յուրաքանչյուրի կյանքում, որ ոչ ոք պարտ
պահանջ չունենան իրար հանդեպ, այլ սեր ունենան, օրհնություն ունենան, օգնություն ունենան, եւ ամեն մեկին պահի, որ փորձության մեջ չհայտնվեն որևիցե մի սխալ պատճառով, այլ այդ փորձության պրոցեսի մեջ ամեն մեկին փրկի, ո Սուրբ Աստված, որտեւ քոնն ամեն փառքն է, պատիվը, զորությունը, մենք գովերգում ենք քեզ, մեծարում ենք քեզ եւ շնորհակալություն ենք հայտնում քո հիասքանչ իրականության համար մեր մեջ Եվ մեր միջոցով Հիսուսի զորավոր անունով։ Հալելույա։ Ամեն։ Կարող ես բարձր բացականչել հալելույա։ Այո, այո, այո։ Տեր այստեղ է, եւ ձեր հետ է, եւ ձեր մեջ է, եւ ձեր միջոցով է։ Եկեք չմոռանանք այս բանը։ Ութող գոհությունը ոչ թե մենակ կիրակի օրվա մեր բանը մասը կազմի, այլ ամբողջ ամեն օրվա քո մասը կազմի, որ դու երբ որ ստեղից կգնաս, թող քո սիրտը նոր երկիրքի, թող քո սիրտը իրան փառաբանի, թող այդ ուրախությունը քո հետ միասին գա ամենտեղ, որ գալիս ես։ Հալելույա։ Վերցնենք մի երկ տիրոջը փառաբանելու ու գնանք տիրոջ խաղությամբ, մենք մյուս կիրակի հրաշալի ծառայություն ենք ունենալու, բայց իմացեք, ձեր աշխատանքը բացվում է մի ամբողջ շաբաթվա ընթացքում, կիսվեք մարդկանց հետ, խոսացեք մարդկանց հետ, չպահեք ուղղակի կիրակի օրը գա նոր գաք ստեղ ու նորից վայելեք աստծո ներկայությունը, անպայման ինչ-որ մեկի հետ կիսվեք, ձեր սրտի գոհությունը, քաղցությունը, այսօրվա թեմայի մասին խոսացեք մարդկանց հետ, ուղղակի կիսվեք, լավ, Տերը ձեզ յուրաքանչյուրին բարձրացնելու է, օրհնված լինեք։ Հայաստանում գումարը կարող եք փոխանցել Հայ Էկոնոմ Բանկի հաշվեհամարին, նշելով ստացող «Կյանքի խոսք եկեղեցի» նպատակ նվիրատվություն։ Հնարավոր են փոխանցում կատարելու այլ հասանելի միջոցներ՝ առցանց, բանկային քարտի միջոցով և վճարային տերմինալներով։ Անհրաժեշտ է բացել Հայ Էկոնոմ Բանկի պատուհանը, նշել եկեղեցու հաշվեհամարը, մուտքագրել գումարը։ Աստված առատապես օրհնի ձեզ։